Նախընտրական քարոզարշավի ողջ ընթացքում քաղաքացիական պայմանագիրը ընտրողներին բացատրում էր, որ առաջադրված թեկնածուներից 4-ը հստակորեն կապված են երկու նախկին նախագահների՝ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ, և այս երկուսը ունեն պայմանավորվածություն հետընտրական կոալիցիա կազմել ու վերցնել իշխանությունը։ ՔՊ-ն անվանական զգուշացնում էր, որ ձայն տալով Կարեն Սիմոնյանին, Ռուբեն Մխիթարյանին և Մարտուն Գրիգորյանին, դուք ձեր ձայնը տալիս եք Վարդան Ղուկասյանին։ Վերջիններս, ի դեպ, ամեն կերպ փորձում էին հերքել այս փաստը ու քաղաքացիական պայմանագրին մեղադրում էին կեղտոտ քարոզչություն իրականացնելու մեջ։ Մեղադրանք համար առաջին, ինչ որ մարդիկ, այսպես կոչված, քանի որ մենք այդ ախտով տառապում ենք նախկին եւ ներկայի, նախկին իշխանությունների ներկայացուցիչներ Ռուբեն Մխիթարյանի միջոցով որոշում են վերադառնալ մեծ քաղաքականություն։ Սա ես շատ էլի պոլիտ կոռեկտ եմ, այսպես քաղաքականապես կոռեկտ եմ ձևակերպում, որովհետև դա արվում է շատ ավելի գրահիկ ձևով, շատ ավելի հայհոյանքներով, մյուսով եւ ամբողջ համացանցում տարածվում է։ Հիմա ինչ ես ուզում նախկիններին բերես, այ մարդ։ Մի վարքան, այսինքն ասում են, որ իմ միջոցով, ճիշտ է, չէ, ճիշտ եմ ձևակերպում, ինչ որ մարդիկ փորձում են վերարտադրել, չէ՞։ Քայք է դուտում, Նարեկ ջան։ Ես ուզում հիշեցնեմ, որ մենք դուրը եք խմեցնում հիշեցնեմ։ Մարտուն Գրիգորյանի թիմակիցներն անգամ հեռուստաընկերություններին էին թիրախավորել մեր այդ բովանդակությամբ նախընտրական հոլովակը տարածելու համար։ Գրիգորյանն էլ բանավեճից հետո հայտարարեց, թե բացահայտել է ՔՊ-ի ու Վարդան Ղուկասյանի խաղը, որ ՔՊ-ն պատրաստվում է ընտրություններից հետո Վարդան Ղուկասյանի միջոցով քաղաքը տանել։ Պատրաստվեք, ես գիտեմ ինչ եմ ասել, ես գիտեմ ինչ եմ խախտել, ես գիտեմ ինչ ծրագիր եմ փչացրել։ Կոնկրետ էլի պնդում եմ, Վարդան Ղուկասյանի միջոցով ուզում էին քաղաքը տանեին, եք ուզում իմանալ, չենք թույլ տալու։ Գյումրեցիներ ջան, Մարտուն Գրիգորյանը իր ցենը պահելու է։ Մինչ նախընտրական ողջ շրջանում այս ուժերը փորձում էին դիստանցավորվել նախկին նախագահներից, Գյումրիի փողոցներում ընտրությունների նախորդ օրվանից սկսած ամեն քայլափոխի հնարավոր էր հանդիպել Սերժի ու Քոչարյանի թիմակիցներին, իսկ ընտրությունների արդյունքների հրապարակումից հետո արդեն սկսեցին բացահայտ հայտարարություններով հանդես գալ, այլևս չփորձելով անգամ թաքցնել իրենց առնչությունը այս 4 թեկնածուների հետ։ Բոլորի համար այլևս ակնհայտ է, որ ՔՊ-ն ճիշտ էր ներկայացնում, իսկ այս 4-ը՝ Վարդան Ղուկասյանը, Մարտուն Գրիգորյանը, Ռուբեն Մխիթարյանն ու Կարեն Սիմոնյանը խաբում էին գյումրեցիներին։ Այն, որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն ունեին նախնական պայմանավորվածություն, որ ընտրություններից հետո ՔՊ-ի 51%-ից պակաս քվե ստանալու դեպքում պետք է միավորեն այս 4-ին, միանշանակ է։ Դրա մասին են վկայում օրինակ Հայկ Մամիջանյանի ստատուսը, որ գրել էր, թե Մարտուն Գրիգորյանին քննադատողները վաղը փոշմանելու են, վստահ լինելով, որ Գրիգորյանը կատարելու է Սերժ Սարգսյանի հորդոր խնդրանքն ու իր ձայները տալու է Վարդան Ղուկասյանին։ Այդ ուղղությամբ աշխատում էր նաև Արթուր Վանեցյանն անձամբ։ Դրա եւս մեկ ապացույց է քոչարյանական թևի զազրելի հարձակումները Սերժ Սարգսյանի ու Մարտուն Գրիգորյանի ուղղությամբ, համեմված ամենավերջին վիրավորանքներով։ Ինչ է նշանակում 3 օր նստած մի հատ կիսագրագետ, իբր падգամավոր 3 տարում բերան, քանի տարի падգամավոր ասկի մի բառ չես ասել։ Մի հատ ինչ որ հարցեր ես առաջ քաշում, 3 է դրա մասին խոսեցի։ Ընդհանրապես իրան հարց լուծող տղայի տեղ դրած, իբր գողական, իբր արժանապատվություն ունեցող, իբր պատվախնդրություն ունեցող, իբր չգիտեմ ինչ, դուք ոչ մի բան ես մեկնել դու ինչ ես արել ընդհանրապես, որ երկիրդ կործանող 10,000 երեխու արյուն թափածից, դու այդ վրեժդ ոնց ես լուծել, որ հիմա իբր թե Մարտուն ես, չգիտեմ ինչ, վրեժիդ հետևից ընկած հարցեր ես կուլիսային, բանդեղ հարցեր կա, բանդեղ եսի միշտ թեմաներ կա ձեր մանր մանրախնդիր, ինչ որ հարցերի հետևից եք ընկած, մի հատ պատառ ավել, մի հատ պատառը քիչ, չգիտեմ։ Նրանք գրեթե բացահայտ հայտարարում են, որ Սերժ Սարգսյանը թռնում է ստանձնած պարտավորությունից ու տված խոստումից։ Սերժն ու իր թևը իհարկե ամեն ինչ անում են Մարտուն Գրիգորյանին, Վարդան Ղուկասյանին իր ձայները տալուն հակելու համար, սակայն Մարտուն Գրիգորյանը նաև եւ առաջին հերթին անձնական պատասխանատվություն է ստանձնել իր թիմակիցների, հարազատների, ընկերների, շրջապատի ու ընտանիքի առաջ, ինչու ոչ նաև իր ընտրողների, որովհետև Մարտուն Գրիգորյանի ընտրողների թվում նաև այն մարդիկ են, որոնք վստահ են եղել, որ այդպիսով դեմ են կանգնելու Վարդան Ղուկասյանի հնարավոր վերադարձին, քանի որ Մարտուն Գրիգորյանը եթե ոչ միակ, ապա առաջին մարդն է, ով թույլ չի տա Ղուկասյանի վերադարձը։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։